Կոլորտեկտալ քաղցկեղի սկրինինգային ծրագիրը 2023 թվականին կշարունակվի այն մեծահասակների շրջանում ամենահաճախ հանդիպող չարորակ նորագոյացություններից է, ավելի հայտնի է որպես հաստահու քաղցկեղ։ Սկրինինգային ծրագրի նպատակն է 50-ից 75 տարիքային խմբում վաղ հայտնաբերել և կանխարգելել այդ հիվանդության զարգացումը։ Համաձայն առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալների, կոլորեկտալ քաղցկեղը չարորակ նորագոյացությունների շարքում զբաղեցնում է 3-4 տեղը և բավականին շատ են դեպքեր, որ հայտնաբերում է հիվանդության 3-4 փուլում արդեն, այսինքն բավականին ուշ շրջանում։ Հայաստանում 2021-ին կոլորեկտալ քաղցկեղի հիվանդացության ցուցանիշը 100 000 բնակչի հաշվով կազմել է 756 դեպք, որից մահացությանը 475, հիվանդացության ավելի քան 83% արձանագրվել է 60 և բարձր տարիքային խմբում։ Սկրինինգային ծրագիրը մեկնարկել է 2022 թվականին, ներդրվել Երևանի և Գյումրու մեկական ուշաստատությունում, մայրաքաղաքում կատարվել է 1727 հետազոտություն, Գյումրիում 368։ Հետազոտությունների արդյունքում քաղաքացիների մոտ հայտնաբերվել է տարբեր տեսակի պոլիպներ, թութք և այլ պատալոգիաներ և ըստ անհրաժեշտության կազմակերպվել է պրոկտոլոգի, վիրաբուժի անվճար խորհրդատվություն։ Չափազանց բարձր է ուշ հայտնաբերված դեպքերի թիվը, մասնավորապես 2021-ին կոլորեկտալ քաղցկեղի մոտ 70.9%-ը հայտնաբերվել է հիվանդության 3-րդ և 4-րդ փուլերում։ Վաղ շրջանում մենք հնարավորություն ունենք հայտնաբերելու քաղցկեղը և բնականաբար լավ արդյունք ստանալու հետևանքով մենք կունենանք արդեն քիչ տոկոս հիվանդություն։ Ծրագիրը նախատեսվում է շարունակել մինչև 2026 թվականը։ Ռույլ Մկրտչյան, Ժիրայր Հաբեթյան, Լուրեր։